Դուք որպես փաստաբան եւ իրավապաշտպան ոնց եք գնահատում այս գործընթացը, որ տեղի ունենում հիմա դատարանում, քիչ անց երևի թե դատավարը վերջնական վճիռը կհրապարակի, պարզ կդառնա։ Երեկվանից մեկնարկել են գործընթացներ ընդդիմադիր թեկնածուների նկատմամբ, նրանց ընտանիքի անդամներին են ձերբակալում։ Այստեղ իրավական ինչ-որ բան կա, թե ամբողջությամբ քաղաքական ուղղորդում ունի։ Դեք մենք ուղղակի տեսնում ենք, հա, Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները, որ այս իշխանությունները ամեն հաջորդ ընտրություններին ավելի սանձարձակ են ընտրական պրոցեսները ճնշելու եւ ըստ էության ժողովրդավարական գործընթացը իրենց ցանկալի հունով շեղելու համար, եւ այս անգամ արդեն չեն սպասել ընտրությունները լինեն, արդյունքները ամփոփվեն եւ արդեն իրենց ըստ սովորության համաձայն, օրինակ, հաղթած ընդդիմադիր թեկնածուի դիմացը անհաղթարելի խոչընդոտներ ստեղծեն, օրինակ, ազատազրկեն։ Այս անգամ չեն էլ սպասել, այս անգամ մտել են միանգամից, օրինակ, Մարտուն Գրիգորյանի դեպքում իր ընտանիք, ըստ էության հորը եւ տղային ձերբակալել են մի բանի համար, որ անգամ ըստ տարածված լուրերի ակնհայտորեն անհիմն է, այսինքն մի բան, որ տեղի ա ունեցել ըստ գոնե խոսակցությունների քարոզարշավից առաջ, եւ ընդհանրապես նպատակ չկար, լավ, գործը հարուցել էին, թող քննեին, հա, ինչ որ լռել էին, ընտրությունները կավարտվեին, ըստ էության կրքերը կհանդարտվեին, նոր կամփոփեին, թե ինչի են հասել, բայց նպատակը այլ է, չէ՞, նպատակը հենց այն ա եղել, որպեսզի ընդհատեն բնականոն աշխատանքը Մարտուն Գրիգորյանի նախընտրական շտաբի, առաջացնեն պլանների մեջ փոփոխություն, ըստ էության կանխեն հենց այդ օրը պլանավորված բազմամարդ հավաքը, եւ նաեւ ինչու՞ չէ, հենց Մարտուն Գրիգորյանին պահեն որոշակի, փորձեն գոնե պահել, բնական է դա չի հաջողվել եւ չի հաջողվելու, բայց փորձեն պահել որոշակի ճնշման կամ, այսպես ասած, որոշակի ճնշման գործիքի ներքո, ընտրությունների արդյունքներից հետո փորձեն դա օգտագործել, որտեվ իր ընտանիքի անդամներն են ըստ էության հիմա գտնվում խնդիրների մեջ։ Բայց մենք երեկ տեսանք, կարծում եմ, Մարտուն Գրիգորյանի վարքից եւ մնացած ընդդիմադիր թեկնածուների, որ դա ես գտնում եմ հակառակ էֆեկտն է տվել թե ընդդիմադիր շտաբերում, թե ընդդիմադիր թեկնածուների մոտ, թե գյումրեցիների։ Դա առաջացնելու է, ես կարծում եմ, հուժկու դիմադրություն հենց ընտրությունների օրը, եւ այն գյումրեցիները, որը գուցե տատանվում էին, գուցե որոշակի առումով կարող է հավես չունենային, մի քիչ հուսահատ լինեին, ավելի նոր լիցքերով գնալու են եւ իրենց ձայնը տալու են ընդդիմադիր թեկնածուներին։ Այսինքն իրենք երևի նախընտրեցին, որ Վանաձորի սցենարը չկրկնվի, այսինքն post factum չգնան այդ ճնշումների ճանապարհով, այլ նախապես դրա դեմ առնեն, որ ընդդիմությունը երևի այդ հույս ունենալով, որ այս քայլերով ընդդիմությունը ավելի քիչ ձայն կհավաքի եւ իրենց հայրիկը կընտրվի, հա։ Իրենք ընթացքում իհարկե ունենալով հատուկ ծառայություններ, նաև ունենալով շատ ֆինանսական ռեսուրսներ հարցումների համար, ձեռքը այսպես ասած պահում են պուլսին եւ հասկանալով, որ որևէ բան չի փոխվում, այսինքն խայտառակ են իրենց շանսերը ունենալու մեծամասնություն, դրանք գրեթե բացառվում են։ Այո, էլ չսպասեցին ոչ մի բանի, փորձեցին հենց ընթացքից ընդհատել գործընթացները։ Եթե Վանաձորում գուցե այդ հույսը ունեին, դեռ այսքան վատ չէր քաղաքացիական պայմանագրի վիճակը, այս ընտրություններում, ընտրությունների սկզբից եւ ընտրությունների ամփոփման փուլին իրենք հասկացան, որ ոչ մի էական առաջընթաց չունեն, չնայած ամեն ռեսուրս ու ջանք գործադրել են, որ գոնե ինչ որ չափով իրենց համեմատ ավելի քիչ վարկաբեկված ինչ որ մարդ ճարեն, անձ ճարեն, բայց իրենք իրենց ոչ մի բան չի փրկել։ Ուստի նա մեկ օր առաջ, երկու օր առաջ քարոզարշավի ավարտից անցել են այդ բիրտ միջոցների, եւ սա կարծում եմ նաև այդ կասկադային էֆեկտն է, այդ արտացոլանքն է Նիկոլ Փաշինյանի ազգային ժողովում տենց նյարդային պոռթկումների եւ անհավասարակշիռ վարքագծի։ Այսինքն բնական է, եթե առաջի քաղաքական մարդը, գործադրի ղեկավարը նմանատիպ վարքագիծ ու բառապաշար է դրսևորում, դա անգամ առանց ուղիղ հրամանի կարելի ասել հրաման է իրավապահ մարմիններին գործելու, խախտելու, փոխելու ըստ ՔՊԻ եւ ՔՊԻ ղեկավարի քիմքի եւ փորձելու ուղղակի ընտրությունների մասով ի սկզբանե հասնել որոշակի Ի դեպ, մի հաջողությունների։ բան էլ, պարոն Հակոբյան, սովորաբար հակակոռուպցիոն կոմիտեի ձեռքը, որ ընկնում են մարդիկ, քաղաքական դեմքեր, ու գալիս ասում են, այս դատան, այս մի տեսակ այս դատանը ոնց որ կառափնան լինի, եթե կար վերջ, միանգամից ուղարկում են գլխատման, այսինքն տանում են կալանքի։ Հիմա այս են զարմանալի եզակի դեպքերից է, որ նախաքննական մարմինը ոչ թե միանգամից կալանավորման միջնորդություն է ներկայացրել, այլ վարչական վերահսկողության ավելի թեթև միջնորդություն է։ խափանման միջոցներ նախընտրել։ Սա ո՞նց կմեկնաբանեք, այս ինչ-որ բան է փոխվել մոտեցումներում։ Ես չեմ կարծում, փաստաբաններից մեկն էլ, հա, 5 իրավապաշտպանների ներկայացուցիչներից Սերգեյը, եթե չեմ սխալվում, խոսում էր այսօր մի քանի ժամ առաջ, եւ ինքը ասաց, որ տպավորությունն է, թե գրել են ի սկզբանե կալանքի միջնորդություն, հետո ինչ-որ բան է փոխվել եւ, այսինքն, առարկան փոխել են, բայց ձևակերպումներն ու տրամադրությունը մնացել է նույն միջնորդության։ Գուցե, գիտեք, այդ էմոցիոնալ մի քիչ աննորմալ այդ բաների վարքագծի արդյունքում ամեն դեպքում հասկացել են, որ ընտրությունների օրը ավագանու անդամը եւ շտաբի ներկայացուցիչներին, առաջի համարի ընտանիքի անդամներին կալանքի տանելը խայտառակությունների, չգիտեմ, որ աստիճանն է, եւ գուցե պետք է գոնե ազատությունից չզրկել, հա, դե գոնե այդ խնդրանքով չմտնել, եւ որոշում են փոխել այս իմաստով, բայց ես ինչի եմ նաեւ մտածում, որ սա ինչի եմ մտածում, որ սա հենց այսպես էլ եղել է, որովհետեւ նույն Արսեն Բաբայանը այսօր խոսեց, որ եթե դուք երեկվա դրությամբ որոշել եք, որ անձին տանելու եք, այսինքն խնդրելու եք դատարանից, որպեսզի վարչական հսկողություն կիրառի, ինչ հիմքով եք անձին ազատությունից զրկած պահում մինչև հիմա։ Եթե դուք չեք խնդրելու դատարանին, որ ազատությունից զրկելը լինի, ազատությունից զրկվի կալանքի միջոցով, ապա եւ ձերբակալել եք անձին հենց կալանքի տանելու համար, այդ հիմքով եք ձերբակալել տանել դատարանին, ապա որևէ իրավաչափ հիմք հիմնավորում չի կարող լինել այն նրա, որ այսօր այդ մարդիկ մեր կողքը կանգնած չեն, այլ գտնվում են անազատության մեջ։ Այսինքն քաղաքական մոտիվ ամեն դեպքում կա, եթե իրանք Ամեն դեպքում չէ, հենց քաղաքական մոտիվ կա, հենց հետապնդում կա, այդ սահմանափակումներով է իրականում, եթե ուշադիր եղեք, պարոն Բաբայանը նշել է, թե ինչ են իրանք ցանկանում, նրանք ցանկանում են բոլոր այն գործիքները, այն սահմանափակումները դնել, որոնք ըստ էության կզրկեն քաղաքական գործընթացներին մասնակցելուց տվյալ անձանց։ Այսինքն առնվազն այն պլան մինիմումը այդ ա եղել, որ գործընթացներից հեռացնեն այս մարդկանց, ջլատեն թիմը։ Ի դեպ, սա ձեր գործընկերներն են, մյուս փաստաբանները այս թեմայի շուրջ խոսեցին, սա ենթադրում է, որ այդ մարդիկ չեն կարողանալու նաև գնալ ընտրատեղամաս եւ քվեարկել, որովհետեւ կարծես թե դա էլ է դրա մեջ մտնում։ Դե դա արդեն ոնց որ քննչականի եւ դատախազության ֆանտազիայի գուցե բանին մնա, թե ինչ դեպքերում նրանք կգնան դատարան, քննչականի դեպքում կոնկրետ, եւ խնդրեն, որ օրինակ խախտվել է, թե չի խախտվել, հա։ Այսինքն գոնե այս պահին դրա որոշակիությունը չկա, բայց եթե այո, այդ նման ընդհանուր ձևակերպումներով, օրինակ, ոնց որ իրենք են ասում, հա, դատարանը բավարարի, ամեն ինչը կարող է նշանակել, այո, եւ ես գտնում եմ, որ հենց նպատակը մինիմում, զգալով երևի, որ թարս հակառակ ռեակցիա է տալիս եւ կալանքի մեջ գտնվելը կարող է էլ ավելի մարդկանց դրդի գնալ տեղամասեր եւ քվեարկել ընդդիմադիրների օգտին, գոնե որոշել են, որ տեսեք, ազատությունից չենք զրկում, զուտ քաղաքական գործընթացներից ենք հեռացնում։ Ինչ աստիճանի, ինչ ոնց, էդ էլ ոնց որ քո ռիսկի վրա են թողնում, էլի, այսինքն քո խնդիրն է։ Խախտես, չես խախտի, եթե մենք մտածենք, որ խախտել ես, կկիրառենք միջոցներ։ Շնորհակալություն։